Երկարատև բանակցություններից հետո գիշերը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը հրապարակեց համատեղ հայտարարությունը երեք արտգործնախարարների՝ Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի։ Ինչ ունենք փաստացի։ Այսօր ժամը 12-ից ուժի մեջ է մտնում կրակի դադարեցման ռեժիմը, որի միջնորդությունը պատվիրակվում է Կարմիր Խաչին նրա մեխանիզմներով իրականացնելու համար, նրա մեխանիզմներով, նրա կանոնակարգերով և այլն։ Սա փաստացի մարդասիրական կրակի դադարեցում է և անգամ բավականին հետաքրքիր է, որ հայտարարության առաջի երկու կետը իրար հետ ամրագրում են, որ փաստացի միջնորդությունը պատվիրակված է Կարմիր Խաչին։ Սա բավական մտածելու տեղիք տվող հարց է, հաշվի առնելով այն հանգամանքը, թե ինչ դժվար են ընթացել բանակցությունները, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ կարծես թե ռեժիմի պահպանման հետ կապված հարցերի համար Ռուսաստանի Դաշնությունը ոչ միարժեք է վերցնում պատասխանատվություն։ Երրորդը, դա շատ արագ անցումն է բանակցային գործընթացին, այդ առարկայական բանակցություններին, փաստորեն միանգամից անցման մասին է խոսքը։ Եթե երրորդ կետը փորձենք մի փոքր ավելի բացվածքով պատկերացնել, երկու կետերը, կրակի դադարեցումը, առաջի երկրորդ կետերը որպես կրակի դադարեցման և հաջորդ կետը, կարծես թե միաժամանակյա ընթացքի տակ են դրվում։ Եվ հաջորդ կետը, որը ուղղակիորեն ամրագրում է, որ չկա որևէ փոփոխություն ձևաչափում, այս ամենը իրականացվելու է Միսկի խմբի համանախագահության ներքո։ Փաստացի Ադրբեջանի բոլոր ցանկությունները, մղումները, շանտաժը Թուրքիային առաջ բերելու հասցնելու բանակցային սեղան չստացվեցին, կարող ենք սա ամրագրել, գոնե այս փուլում և այս իմաստով։ Միևնույն ժամանակ և այս հայտարարության մեջ և հետագայի հետ կապված չորրորդ կետը նաև կասեցնում է Արցախի մասնակցությունը գոնե այս պահի դրությամբ։ Այս երկուսը իրենց լավ և վատ կողմերով։ Իրականում վերլուծելիքը, ասելիքը շատ է, բայց այստեղ կա մի շատ կարևոր հանգամանք։ Հիմա դրա պահը չէ, պատերազմը ավարտված չէ, այս կրակի դադարեցումը լինելու է շատ փխրուն ռեժիմ որպես այդպիսին, իր հետ զուգահեռ պահանջելով պատերազմին հատուկ պատրաստվածություն, ընթացք և ռազմաճակատում, անգամ կրակի դադարեցված վիճակում և դիվանագիտական ճակատում։ Միևնույն ժամանակ կփորձենք հասկանալ, ինչ կլինի մինչև 12-ը և ինչ կլինի իրականում, ինչքանով կիրականանա հայտարարությամբ ամրագրված կրակի դադարեցման ռեժիմը։ Դեռևս այսքանը։ Կարեն Բեկարյան, Տողերի Արանքում, Արմյուս Ստեփանակերտ։